Արաբկիր վարչական շրջան Փափազյան 21 շենքն է, ըստ բնակիչների 20 օրից ավելի է այս վիճակն է, երկրորդ կամ երրորդ հարկից եսակել ենք տեսնենք էլի, խմելու ջրի խողովակը վնասվել ու սենց թափվում է, լստել նայի, մեռանք վիոլա ջուր, Արաբկիրի թաղապետարան դիմելով ոչ մի օգուտ, բայց սա որտեղից է գալիս, պատի միջից է հեսա, հեսա, լստեն նա յարա, 20 օր բարձի թողի վիճակ արա, խմելու ջուրը գորի շենքի հերանիցվի, սենց գնում է, թաց, գալիս էլ է ջուրը հենը, նոյեմբերի 11-ն է, գտնվում ենք Արաբկիր վարչական շրջանի Փափազյան 21 շենքի առաջին մուտքի երկրորդ հարկում, որտեղ ըստ բնակիչների հայտնածի 20 օրից ավելի է, տեսնենք այս հատվածը, խմելու ջրի խողովակը վնասվել է, կամ թերի են կատարել աշխատանքը, ինչի պատճառով էլ ջուրը երկրորդ հարկից այսպես հոսում, իջնում է մինչև առաջին հարկ, ու կուտակվում է ջուրը այն հատվածում, որտեղ հետցի կողմից տեղադրված հաշվիչների, էլեկտրական հաշվիչների արկղն է, նախ այնտեղ վտանգավոր է ջրի և հոսանքի, որ ճակերտավոր ասած հանդիպումը մի օր կարող է ողբերգություն բերի, ողբերգական ավարտ ունենա, բայց բնակիչները, ովքեր այս պահին հրաժարվեցին տեսախցիկի առաջ խոսել, ասում էին, մի քանի անգամ զանգել ենք Արաբկիրի թաղապետարան, վիոլա ջուր, սակայն երկու տեղերից էլ ոչ մի դրական արձագանք, ոչ մի քայլեր չեն ձեռնարկել, որպեսզի խնդիրը լուծեն։ Հիմա ստիպված, այստեղից դիմում ենք Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանին, պարոն Ավինյան, ձեր նշանակված Արաբկիրի թաղապետը ոչինչ չի անում, բնակչի մատից փուշը հանի, վիոլա ջրի մասին դեռ խոսք չկա, ինչպես ժողովուրդն է շատ դեպքերում ասում, վիոլա ջուրը դարձել է այս ազգի պատուհասը։ Ջուրը այսպես գնում կորում է, դա մի կողմից էլ շենքն ամբողջությամբ դառնում է վթարային։ Սենց ջուրը գալիս, տեսեք։ Հիմա որ նորից ասեմ, կասեմ նորից ասեց Գագոն։ Հիմա եթե Արաբկիրի թաղապետը լիներ Հրայր Անտոնյան, Ալբերտ Երիցյան, Արամ Ազատյան, այս խնդրի մասին տեղեկանալով ժամերի ընթացքում խնդիրը կվերացնեին և ժողովուրդը 20 օր, նույնիսկ այսօր կատակում են, ասում էին բնակիչները, արդեն նադայել են, չենք էլ ուզում զանգեն, որովհետև անկապ խոսում են, ոչինչ չեն անում։ Այդ երեք թաղապետերից մեկը լիներ, այս խնդիրը հաստատ լուծված էր։ Սենց ջուրը գալիս, այսպես գնում կորում է, դա մի կողմից էլ շենքն ամբողջությամբ դառնում է վթարային։ Հիմա որ նորից ասեմ, կասեմ նորից ասեց։ Գագոն։ Հիմա եթե Արաբկիրի թաղապետը լիներ Հրայր Անտոնյան, Ալբերտ Երիցյան, Արամ Ազատյան, այս խնդրի մասին տեղեկանալով ժամերի ընթացքում խնդիրը կվերացնեին և ժողովուրդը 20 օր, նույնիսկ այսօր կատակում են, ասում էին բնակիչները, արդեն նադայել են, չենք էլ ուզում զանգեն, որովհետև անկապ խոսում են, ոչինչ չեն անում։ Այդ երեք թաղապետերից մեկը լիներ, այս խնդիրը հաստատ լուծված էր։
Տեսեք ջուրը ինձ գալիս Պարոն Արմինյան դուք գոնե դուք վիոլա ջրին կամ արաբկիրի թաղապետին ներկայիս թաղապետ Վարուսյան հա պարտավորեցրեք որ դրան օր առաջ ես հարցը լուծեն տեսնում եք սա էլ ջուրը ստեղ էլ հաշվի չէ էլեկտրական պատկերացրեք բնակիչը գալիս է կանոնի որ նայ ցուցիչը տեսնի ինչքան էլեկտրաէներգիա է ծախսել հոպ հանդիպում է 220 վոլտ հոսանքին ու մնացածը արդեն եթե մի բան եղավ այդ բնակչին առաջին մեղավորը վիոլաջուն ու թաղապետն են ամբողջ ջուրը այսպես լցվում է մուտք բարձի թողի վիճակ հապազյան 26 շինք նայ ու նայտես որտեղ է հաշվիչի մոտ այդ հասուզենաս հաշվիչի նայես կարող տոկը խփի ջրի ինչ խփողա չէ վտանգավոր է ինչ գյոլա բան չա հենա Կաթում էլ է նստեն է սա այսենց նստեն է սաղ պատերի հերը անիծվում է արդեն խոնավության հոտը փչում է Ես նայ ոնց է ջուրը գալիս Սենց գնամ աջուրը Չպ-չպ մալստն է ջուրը ոնց է չպ-չպում Իսկ վտանգավոր է ես գնաք, հոսանքի շիթը ու ջուրը Բան չա, այս կորա սարքում են Բայց եսի վտանգավոր է Գիտամ Ստե գասետաս մի քիչ մոտի կաղա տոկը խպի Իմ էտ համ սարքել եմ, եսի սարքել է Ավելի աշկներ հետ Են որ ասում հունք սարքել փոխարն աշկը հանի
Էլի գոնես էս չէ, մենակ Վերևն էլ ահավոր հենա։ ոնց որ բանի ջրբեժի տակում կնաս կաս։ 21 շենքն է, չէ Փափազյան։ Հա, 21